Հաշվառման արդյունքում գարնան համար արդեն 300 տոննա սահմանվել է եւ քմոտան, եթե չեմ սխալվում, արդեն ամբողջությամբ տրամադրվել է։ Մենք կարող եմ ասել, որ սպասում ենք առաջիկայում Չեխիայից մեր գործընկերների այցին, որոնք ըստ էության իրենց գործիքներով կգան եւ եւս հաշվառում կանեն Սևանա լճում ձկան եւ Խեզգետնի պաշարների։ Սա մենք նաեւ անում ենք այլընտրանքային մի նաեւ հաշվարկ ունենալու համար։ Ուսամ նաեւ այս հաշվառումների արդյունքում կհասկանանք դինամիկան ձկի պաշարների վերականգնման իմաստով եւ ուսամ նաեւ քվոտաների տրամադրման այս գործընթացը կհասցնենք նրան, որ ձկնորսությունը ամբողջությամբ կհայտնվի օրինականության շրջանակում։ Կարող եմ ասել, որ մենակ հաշվառման մասով չի, որ ակտիվ աշխատանքները իրականացվում Սևանի պահպանության ուղղությամբ։ Երկու գործընթաց կա այս պահին, գիտեք, ոստիկանությունը ջրային բարեկային ծառայության հիմնադրման գործընթացն է իրականացնում, իսկ շրջակա միջավայրի նախարարության մասով կարող եմ ասել, որ մենք ծառայության, պահպանության ծառայության հիմնման գործընթացի մեջ ենք, նախագիծը արդեն շրջանառվել է, այս պահին կարծիքներ ունենք, ամփոփում ենք, եւ ուսամ նաեւ բարեկային ծառայության, որոնք հասարակական կարգը ապօրինությունների դեմ պայքարը կապահովեն, մենք էլ բնության հանդեպ ներգործության, ապօրինի ներգործության աշխատանքը, պահպանությունը նոր ծառայության հիմնամբ ավելի արդյունավետ կիրականացնենք եւ հուսամ այս ճանապարհով ի վերջո Սևանա լճի շուրջ ապօրինի որևէ ներգործություն կարողանանք սահմանափակել։